Միրանյանը այստեղ չհասավ գնդակին, այսօր պետք է շատ զգուշ լինեն Փյունիկի ֆուտբոլիստները, քանի որ եւ բացի փոխանցում այստեղ Գանձասարի ֆուտբոլիստները հաղթեցին երկրորդ հարկում, սակայն Աչեզրու Միլանգյոզյանն է գնդակով եւ Փյունիկի ֆուտբոլիստներն են Միրանյան այստեղ վտանգավոր փոխանցում է այդպես էլ անում է, սակայն Գրիգոր Մելիքսեցյանը առաջինը ասավ գնդակին եւ ուժեղ հարվածով գնդակն ուղարկեց դեպի առաջ, այստեղ պետք է ուշադիր լինել, քանի որ Ալեքս Ջունիորն էր եւ պետք է հերացնել գնդակը եւ Ալեքս Ջունիորի այսպես շարժվեց առաջ Արա Խաչատրյանը, Մուսոնդա, այսպես պետք է շատ ուշադիր լինել եւ երկրորդ հարվածը Ալեքս Ջունիոր բարձրից փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, իսկ այստեղ հարվածը շատ բարձր էր, խարկեց Ասլանյանի հետ, սակայն այստեղ հասավ գնդակին, սակայն հարվածը չստացվեց. Արա Խաչատրյան եւ ծախով հարված Գանձասարի գրողների մեծ մասը իրականացում են Աչեզրով, որտեղ խաղում են Արա Խաչատրյանը եւ Մուսոնդան, այստեղ Մուսոնդան հիանալի է գործում եւ տեսակ թե ինչպիսի պահ էր Մուսոնդա, Գեղամ Հարությունյանի հետ է խաղարկում գնդակը եւ այստեղ վտանգավոր պահ էր, սակայն շեղ էր հարվածը. Ասլանյան այսպես հարված կատարեց եւ հիանալի գործեց Գրիգոր Մելիքսեցյանը, իսկ փոխանցում կատարել եւ Գանձասարի ֆուտբոլիստներն են գնդակով Աչեզրով փոխանցում դեպի կենտրոն, այստեղ պետք է եւ գոլ Գանձասարի ֆուտբոլիստներին հաջողվում է առաջին խաղակեսի վերջին րոպեին առաջ անցնել հաշվի մեջ, ցավալի գոլ էր Փյունիկի համար։ Եվ այստեղ կորցնում են գնդակը Փյունիկի ֆուտբոլիստները եւ պետք է արագ նանջել Գանձասարի ֆուտբոլիստներն են գնդակով, այստեղ փոխանցում դեպի Տուգանային հրապարակը, իսկ այստեղ հիանալի է գործում Փյունիկի դարպասապահ Գոր Մանուկյանը, Մուսոնդա պետք է հիմա ուշադիր լինել, քանի որ այս ֆուտբոլիստը կարող է միայնակ վտանգավոր պահեր ստեղծել եւ այստեղ հենց նրա հարվածից հետո էլ Գեղամ Հարությունյանին հաջողվեց կրկնապատկել խաղի հաշիվը եւ հիմա Կապենը թիմը հաղթում է 2-0 հաշվով հարվածին եւ Հակոբյան բավականին բարձր ստացվեց Հակոբյանի հարվածը, Կարեն Խատույևին համար 21 փոխարինեց Սերուբ Գրիգորյանը համար 19 եւ Գանձասար Կապանի ֆուտբոլիստներին հաջողվում է խփել նաեւ երրորդ գնդակը, այո ցավալի պա է, իսկ այստեղ Փյունիկի գրոհը չի ստացվում, Պետրոս Ավետիսյան կարելի է հարված կատարել, այո այդպես էլ անում է եւ հիանալի հարված էր, մի փոքր շեղ ստացվեց, այստեղ Միրանյանը հասավ գնդակին եւ Պետրոս Ավետիսյանը անկյունային նկիրացնի, այստեղ կարելի է վտանգավոր պահ է եւ Փյունիկի ֆուտբոլիստները գրեթե մոտ էին գոլի հեղինակ դառնալու, սակայն չստացվեց, այնտեղ առաջի դրվագում Գրիգոր Մելիքսեցյան հիանալ գործեց, իսկ այստեղ պետք է ավելի ուշադիր լինել, Գեղամ Հարությունյանը գնդակը փոխանցեց, այստեղ խարկեցին միմյանց հետ
եմ Միրանյան է անցում կատալում եւ բավականին վիճելի պա էր այստեղ եւ Փյունիկի ֆուտբոլիստներն են գնդակով այսպես հերրահար հարված եւ գոլի հեղինակ են դառնում Փյունիկի ֆուտբոլիստները հաջողում է կրճատել հաշվի տարբերությունը Հիանալի գոլ ստացվեց, այո, այսպես պետք է լիներ երկրորդ խաղակեսում։ Պետք էր ավելի հաճախ դիմել հերար հարվածների օգնությանը, ավելացնում է 3 րոպե։ Այո, եղան փոխարինումներ եւ այստեղ Փյունիկի ֆուտբոլիստները պետք է արագ նանջեն Աբդուլա Բաբա։ Հասցրեցին նանջեն, սակայն այստեղ կա բաց տարածություն եւ հարվածը չի ստացվում Գանձասար կապանի ֆուտբոլիստի։ Լավ մտավ խաղի մեջ Կարապետյանը։ Այստեղ Արթուր Քարտաշյանն է առաջ եկել եւ փորձեց հերար հարված կատարել տես Դուգանենից հետո արդեն հանդիպման այո այդպես է լինում է հանդիպման գլխավոր մրցավարն արձանագրում է խաղի ավարտը